Փառք եմ տալիս օրը որդուն եւ Սուրբ Օգուն ամեն։ Իրոք սերի քույրերս, սերի եղբայրներս, հիշեք, մեկ շաբաթով պետք է մեկնեմ Ուկրաինա, որ ձեր աղոթներով, որպեսզի Աստված փառավորվի ամեն բանի մեջ եւ մեր ծրագրերը, որ մենք մտածում ենք Աստծո կամքով լինի։ Ամեն։ Այս շաբաթ օրը, այսինքն 3, եկեղեցին նշում էր 4 ավետարանիշների տոնը։ Իսկ ես շաբաթ օրը, որ եստեղ չեմ լինի, դուք եստեղ կլինեք, եկեղեցին նշում է 12 վարդապետների, հիմնական վարդապետների տոնը, եկեղեցու սյուներ համարվող, վարդապետական սյուներ համարվող մարդկանց տոնը, և ես որոշել եմ այսօր մի քանի մտքեր, որոնք այդ վարդապետները տոնել արտահայտել են, այսօր դրա մասին կկարդանք, իհարկե Աստծո խոսքից էլ կկարդանք, այդ վարդապետների մի քանի միտքն էլ կկարդանք և խոսենք։ Թեման, որ ընտրել եմ այսօր, շատ ֆունդամենտալ թեմա է, մեղքի մասին պետք է խոսենք, այնքան շատ էր, այնքան ծավալուն էր այս թեման, որ ես շատ կրճատել եմ, որպեսզի կարողանանք այսօրվա այս կես ժամվա 40 րոպեվա մեջ։ Երկու հիմնական նյութ պետք է կարդանք Աստծո խոսքից, առաջինը գրված է Ա. Հովհաննես 3:4-ում, առաջին Հովհաննես 3-րդ գլուխ 4-րդ ժամ մեջ, այստեղ Հովհաննես առաքյալը ասում է, որ ամեն անօրենություն մեղք է։ Երկրորդ նյութը, որի մասին պետք է խոսենք, երկրորդ հատվածը, որ ես ընտրել եմ, որ այսօր դրա մասին խոսենք, Պողոս առաքյալն ասում, որ Ռոմեացիների թղթում ասում է, ինչ որ հավատով չի, մեղք է։ Ամեն անօրենություն մեղք է, ասում է առաքյալը, Հովհաննես առաքյալը։ Ինչ անօրենության մասին է խոսքը։ Կարմիր լույսի տակով անցար, այդ անօրենությունը։ Այո, բայց ստեղ դրա մասին չի խոսում։ Ստեղ խոսում է Աստծո օրենքը խախտելու մասին։ Որտեղից գիտենք, որտեղ այդ Սուրբ Հայրերը, որոնց մասին խոսում էինք, շատ դեպքերում ասում են, որ դու կարաս պետական օրենքը խախտես, եթե այն հակասում է Աստծո խոսքին, Աստծո օրենքին։ Սա շատ կարևոր է, որ մենք իմանանք։ Եթե այդպես չլիներ, օրինակ Սովետի ժամանակ արգելված էր Աստվածաշունչ բերելը դրսից, մեր եղբայրները, քույրերը խախտում էին այդ օրենքը, բերում էին Աստծո խոսքը, իրենց կյանքը վտանգվելով շատերին բռնում էին, բանտ էին նստացնում և այլն, մեծահասակներից հարցրեք, ձեզ կպատմեն, հավաքվելը արգելված էր և այլն, բայց ինչ էին անում մարդիկ, անօրենություն էին գործում պետության օրենքի տեսանկյունից, բայց միթե սա մեղք էր, ոչ, մեղք էր, եթե չանեին դա, որտեղ Պողոս առաքյալը նույն իրավիճակում գտնվելով, որ արգելված էր ավետարանը քարոզել, ասում էր, վայ ինձ, եթե չքարոզեմ։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ ամեն անօրենություն, որ մեղքը ասում է Հովհաննես առաքյալը, սա նկատի ունի Աստծո օրենքը խախտող անօրենություն։ Աստծո օրենքներ, օրենքներ կան, որոնք մենք գիտենք Նորուխտի մեջ, Նորուխտը ընդհանրապես Հինուխտի մեջ է թաքնված, և Հինուխտը, երբ որ մենք կարդում ենք, պետք է Նորուխտի լույսի ներքո կարդանք, որովհետև շատ բաներ մենք գիտենք, որ ժամանակին անօրենություն էր համարվում, բայց Հիսուսը, երբ որ եկավ, շատ բաներ փոխեց, այդպես տիսական այդ մասերը, երևացող մասերը, բայց բուն օրենքը, բուն անօրենությունը, հեսա կտեսնենք, որ նա, բուն մեղքը, որ նա, բուն մեղքը, սիրելի քույրերս և եղբայրներս, նայա, մեկ բառով այսպես ասած, սա է, որ Աստծո, Աստծուն չհնազանդվելը, Աստծո կամքին հակառակ գնալը։ Ամեն հարցում մենք կարող ենք մեկ բառով մեղքը սահմանել, Աստծո ուզածը չանել, Աստծո կամքին հակառակ գնալը մեղքը։ Ինչպես որ Ադամի և Եվայի մեղքն էր, ի՞նչ էր իրանց արածը, ծառից քաղեցին, պտուղը կերան, այդտեղ ոչ մի մեղք չկա, բայց մեղքը բունն էր, որ իրանք Աստծո ասածին հակառակ գնացին, Աստված արգելել էր այդ մեղքը, այդ պտուղը ուտելու, և իրանք Աստծո հակառակ գնացին։ Մեղքը
Հիմա սա ուրեմն առաջի բանը, որ կարդացինք, ամենանորինություն մեղք է, հեսա կխոսենք դրա մասին, բայց ուզում եմ մի հատված էլ կարդամ Եբրայեցիների թղթից, Պողոս Առաքյալը Եբրայեցիներին գրված թղթում Սաղմոսից մեջբերում անում, ասում է, դու արդարությունը սիրեցիր և անօրենությունը ատեցիր, այս պատճառով ով Աստված, քո Աստվածը ուրախության յուղով օծեց քեզ ավելի քան քո ընկերակիցներին, դու արդարությունը սիրեցիր և անօրենությունը ատեցիր, ամեն բան, որ մենք կատարում ենք Աստծո կամքով, սա արդարությունն է, իսկ ամեն ինչ, որ մենք հակառակվում ենք Աստծո կամքին, սա մեղք է, սա անօրենություն է։ Հիմա այդ հայրերից մեկը, մեր սուրբ հայրերից, վարդապետներից մեկը այսպես է ասում մեղքի համար. Սա մեղքը դա ցանկացած խոսք, գործ կամ ցանկություն, որ հակառակ է հավիտենական օրենքին։ Ցանկացած գործ, խոսք կամ ցանկություն, որ հակառակ է հավիտենական օրենքին, սա մեղք է համարվում։ Հավիտենական օրենքին, Աստծո դրած հավիտենական օրենքին։ Հիմա Աստծո դրած հավիտենական օրենքներ, Աստված Ադամին մարդ էր ստեղծել, չէ՞, Եվային։ Ինչ էին ուզացել։ Իրանք ուզեցան այդ օրենքին հակառակ մի բան անել, ուզեցան Աստված դառնալ։ Աստծո օրենքը նաև, որ իրանք պետք է մարդ լինեին, բայց իրանք հակառակ գնացին, ուզեցան Աստված դառնալ։ Այսօր էլ մարդիկ նույն բանն են անում, հակառակ ձև, ուզում են անասուն լինեն, չեն ուզում մարդ լինեն։ Դրա համար ես այն մարգարեն այդ հավիտենական օրենքը, որ դրել է Աստված մարդու համար, ասում եմ՝ մարդ եղեք։ Աստված մեզ հավիտենական օրենք է դրել, մենք մարդ ենք, մենք մարդ պետք է լինենք, ոչ պետք է անասուն լինենք, ոչ պետք է Աստված լինենք։ Սա դեմա, ուրեմն, հավիտենական օրենքին, սա և այդ Ադամի և Եվայի ուզած բանը անբնական բան էր, բնությանը դեմ եղող բան էր, մարդկային բնությանը հակառակ բան էր։ Բայց այստեղ մի հետաքրքիր բան էլ կա, որ շատ հայրերը, մասնավորապես Աթանաս Ալեքսանդրացին կամ Աթանաս Մեծը ասում է և շատ սրբեր կրկնում են այս բանը, ասում են Աստված մարդացավ, որպեսի մարդը Աստվածանա։ Հիմա եթե սա հավիտենական օրենքի հակառակն է, ո՞նց է, որ Աստված պետք է մարդուն Աստվածացնի։ Եթե սա չի հակասում հավիտենական օրենքին, ուրեմն սա կա, որ օրենքին հակասում է և հակառակ է օրենքին, կա, որ օրենքին հակասում է, բայց հակառակ չի օրենքին, սա կոչվում է գերբնական օրենք, ուրեմն բնությանը հակառակ էր Ադամի Եվայի արածը, որ ուզում էին Աստվածանային, սա բնությանը հակառակ էր, բայց Աստծո արածը ոչ թե հակառակ, այլ գերբնական մի բան է, սա կոչվում է շնոր, ուրիշ խոսքով ասած, այսինքն Աստծո շնորով մենք դառնում ենք Աստվածներ, որը բնությանը հակառակ է, բայց գերբնական է լինում, այսինքն Աստծո միջոցով ամեն բան կատարվում է։ Մեղքը, անօրենությունը և սերը շատ կապված են իրար հետ, շատ-շատ, համարյա նույն բանն է, հեսա բացատրեմ, տեսեք ինչ ասեմ։ Եթե Ադամը և Եվան Աստծուն ավելի սիրեին, քան թե իրանց ուզածը, չէ՞, մեղք չէին գործի, չէ՞, այսպես չի, ինչ ասում Հիսուսը, ով որ սիրում է ինձ, իմ պատվիրանները, պամը, այսինքն սիրու հետ շատ կապված է մեղքը, մենք ինչն ենք սիրում, մենք մեզ ենք սիրում, մեր ուզածն ենք սիրում, թե Աստծո ասածն ենք սիրում, այս սերը շատ կապված է, ուրեմն բանի հետ։ Եվ հայրերից մեկը այսպես է ասում, ասում, մեղքը չկարգավորված հակումներն են կամ սերն են ժամանակավոր բարիքի հանդեպ։ Մենք մարդը, որ ժամանակավոր բարիք է ընտրում, մերժելով հավիտենականը, այսինքն ժամանակավորը ավելի շատ է սիրում, քան թե հավիտենականը, սա բուն մեղքն է։ Ձեզ ասեմ, որ մեղք ասելով ստեղ նկատի չունենք մեղքերը, մեղքերը մենք շատ ենք գործում, նկատում ենք բուն մեղքը, որից այսպես մեղքերն են առաջանում, հա, բուն մեղքը ասեցինք, Աստծո օրենքին հակառակ գնալն է, Աստծո չանազանվելն է, Աստծո պատվիրանը մերժելն է, սա է բուն մեղքը, և մնացած մեղքերը, ուրեմն, սրա հետևանքներն են։ Եվ Հիսուսը, որ եկավ, այս մեղքի հարցը լուծեց, բուն մեղքի հարցը լուծեց, երբ որ մենք մկրտվում ենք ադամական մեղքի հարցն լուծում, այդ ժամանակ Պողոս Առաքյալը հռոմեացիների գրված ուղերձում բացատրում է այս բանը, ասում է, մեղքն էր թագավորում մեր մեջ,
այդ ադամական մեղքը թակավորում էր մեր մեջ։ Հիսուսն ինչ արեց, այնպես արեց, որ այդ մեղքը չի թակավորում մեր մեջ, Սուրբ Հոգին է թակավորում մեր մեջ։ Այսինքն նույն ուժը, նույն թակավորությունը, որ մենք ծառայում ենք մեղքին, մեր մարմնավոր բնույթը բան։ Հիմա Աստված Սուրբ Հոգին ա ուղարկել, իհարկե Քրիստոսի արյունով այս հարցերը լուծելով, մեր մկրտությամբ այս հարցերը լուծելով, հիմա Սուրբ Հոգին ա ուղարկել, որպեսզի մենք հնազանդվենք Սուրբ Հոգուն, եւ արդեն Սուրբ Հոգին պետք ա թակավորի մեր մեջ։ Այսինքն մեղքը կա, մեղքը մնացել ա, բայց ինքը իշխանություն չունի մեր վրա։ Բուն մեղքը։ Մենք մեղքեր գործում ենք, այո, որովհետեւ շեղվում ենք շատ հաճախ Աստծո ասածնա, բայց բուն մեղքը մեր վրա չի թակավորում։ Սա նշանակում ա, որ մենք կարող ենք սուրբ կյանք ապրել։ Սա սայան նշանակում, որ Աստված տվել ա Սուրբ Հոգին, որը մեզ սրբագործում ա, եւ այդ մեղքը, ադամական մեղքը, բուն մեղքը մեր վրա արդեն իշխանություն չունի, եւ մենք կարող ենք Աստծո օրենքը պահել, մենք կարող ենք Աստծուն սիրել, եւ մենք կարող ենք սիրել մեր մերձավորին։ Հիմնական պատվիրանը սա էր, ասում էր Հիսուսը, սիրիր քո Տեր Աստծուն, չէ՞, եւ սիրիր քո մերձավորին։ Այս երկու պատվիրաններից կախված ամբողջ ինուխտը, ասում ա մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Տեսնեք, մեղքը շատ կապված ա սիրո հետ, ինչն ենք մենք սիրում, Աստծուն ենք սիրում, թե մեր ուզածն ենք սիրում, թե ժամանակավոր բանը ավելի ենք սիրում, քան ստե հավիտենական բաները։ Աստված մեզ առաջարկում ա հավիտենական օրհնություններ, հավիտենական հարստություններ, եթե կուզեք, հա, հավիտենական վարձատրություն, բայց մենք ժամանակավոր ավելի սիրելուց զրկվում ենք այս բանից, որը բուն մեղքն ա։ Հաջորդ բանը, որ ասում են հայերը, շատ կապված այս բանի հետ, որ կարդացինք, համարյան նույն բանն ա, բայց մի քիչ ուրիշ ա, մեղքը, սա ավելի մեծ սեր է փոփոխականի հանդեպ, քան Աստծո հանդեպ։ Եվ չորրորդը մեղք, սա ընտրությունն է, մեր ընտրությունն է, որը հակառակ է Աստծո սիրուն, ասում է հայրերից մեկը։ Ցանկացած պահին մենք ընտրության առջև ենք կանգնած, Այս 4 բաները, որ կարդացինք, եթե ուշադիր եղեք, սմյատրը կարդամ, Ադամն ու Եվան գործեցին, նրանք ընտրություն կատարեցին, Աստված ասել էր չուտեք, օձ ասես կերեք Սատանան օձի միջոցով, եւ նրանք ընտրություն կատարեցին, չէ՞, Եվա ընտրեց մի անբնական վիճակ, ուզեցավ Աստված դառնա, որ Աստված իրան դրա համար չէ ստեղծել, Աստված մարդ է ստեղծել, իրանք մարդ չդառած, ժամանակ էր պետք, որ Աստծո նմանությունը եւ պատկերը կատարյալ դարձնեին իրանց մեջ, էդի չեղած ուզեցան Աստված դառնան, անբնական բնության հակառակ մի բան։ Ընտրություն կատարեց, ուրեմն իրացանկությունը ընտրություն կատարեց, այս մեղքը ուրեմն տեսնում ենք ընտրությունա, որը հակառակ է Աստծո սիրուն, այս իրա այս գաղափարը ինքը ավելի սիրեց, իրա մտածածը, որ ինքը Աստված դառնա, իր Աստվածությունը ավելի սիրեց, քան թե ճշմարիտ Աստվածությունը, սա 4-րդն է։ Առաջինը մեղքը դա խոսք, գործ, ցանկություն, որը հակառակ է հավիտենական օրենքին, լսեք, հավիտենական Աստված օրենք է դրել, չէ՞, խոսքը, գործը եւ ցանկությունը տեսնում ենք այս երեք բաներն էլ տեսնում ենք Եվայի առաջին մեջ, Ադամ նույնն էլ Ադամը արեց, Ադամն էլ ընտրություն ուներ, կամ Եվայի խոսքը, կամ Եվայի ասածը անի, չէ՞, կամ Աստծո ասածը, եւ մենք տեսնում ենք, որ Ադամն էլ ցավոք սրտի սխալ ընտրություն կատարեց եւ Աստծո սերը փոխանեց իր կնոջ սիրով, ասում են կնոջը ավելի սիրեց, քան ստե Աստծուն, էլի։ Դրա համար մենք շատ պետք ա զգուշ լինենք, որ հանկարծ հենց մեկը չլինի, մեր կինը կլինի, մեր ամուսինը կլինի, մեր երեխան, թե մեր ծնողը, բան, հանկարծ ավելի չսիրեք, քան ստե Աստծուն։ Եվ այսօր աշխարհում այս բանը ուրեմն քարոզվում է, օրինակ Աստված ասում ա երեխային խրատիր, չէ՞, տեղեր կան նույնիսկ, ասում ա գավազանը մեջքից, այո, ձեռքը բաց թողես եւ այլն, հիմա լավ չեմ հիշում, բայց իմաստը է, որ ծեծիր էլի երեխային չարությունը, անհրաժեշտ որ հոգին փրկես, այո, ինչ են այսօր քարոզում, ասում են երեխային բան չանեք, ինչ որ հոգեբանական բաներ, խելացի բաներ են ասում, շատ խելացի ա, բայց Աստծո խոսքին ա հակառակ, որտեղ մեր մեջ բնակվում ա այդ մեղքը, իրանք ամեն ինչ հաշվի են առնում, այդ հետաքրքիր սխեմաներ գծողները, սիստեմներ հորինողները, որ սենց կանենք, զարգանա եւ այլն, ամեն ինչ հաշվի են առնում, ամեն ինչ հաշվարկը ճիշտ է, բայց մի բան հաշվի չեն առնում, մարդու մեղավորումը, մարդու մեջ մեղք կա, որը սիստեմների դեմ ա դուրս գալիս, մարդը անհնազանդ է, երեխան փոքր, երեխան հրաշալություն չի արել, գողություն չի արել, հանցագործություն չի արել, բայց հակառակվում ա իր ծնողներին, այդ հակառակության մեղքը դրած ա մեր մեջ,
Ես վերջերս Ուկրաինայում բանը Գրիգորի Թորը ուջուր երեխա, այսքան երեխա, չգիտեմ ինչ այդ տարիքը։ Այդ աղջիկը ձեռքից բռնած կան, չէր ուզում, ասես ոտները խփեց բան, սա էլ դե ռուս են, էլի դես հայերի նման չէ, ասես փծեց այդ երեխուն, ասես հողերի մեջ։ Ինքը գնաց։ Ես երեխան ասես խփում այլ բան, այսպես բան, այդ Գրիգորին նա պապիկը եկավ գրկեց, պապիկը բանա, խարոզիչավ, հովիվա։ Գրկեց մի երկու հատ լավ տվեց ես երեխուն։ Լավ ծեծեց, տարավ դրեց ավտոյի մեջ, հետո ինձի սենց անում, ասմա տոշնից իմանաց, իման դրա հայտն էլ էլ երեխում, ասմա մի օր իրար հետ գնացել էինք, ասմա ավտոբուսում բանը, մի հատ երեխա տենց ոտները խփեց գետին, բան տեսավ, ասմա եկ անկնում, ես իմ ինչ ասեցի, ասմա ասմա ոտները խփեց գետին, չարեց, ասմա վեկայացի, ռեմենը սանեցի, մի լավ ասմա ծեծեցի, հետո այնց, այսքան տեսեք, երեխային փոքրուց ինքը չի վարժեցրել աննազան, աննազանություն մեր մեջ կա, բայց երեխան սովորի ծնողին հնազանդվել, միջեր կմեծանա, բան, հետո արդեն հեշտ կլինի աստուն հնազանդվելը։ Ինչ են ասում այսօրվա հումանիստները։ Այնպես արեք, որ երեխայի ուզածը լինի, ու այսօր մենք տեսնում ենք, անընդհատ երեխայի ուզածը լինի, սրա հիմքը գիտեք ինչն է, կարծես սեր կա մեջ, այո, մենք ուզում ենք երեխայի ուզածը լինի, սիրում ենք երեխուն, բայց մենք սովորացնում ենք երեխային անհնազանդություն։ Ու իրան շատ դժվար է լինելու աստուն հնազանդվի, երբ որ մեծացա։ Այդպես չի, մարդը ինչի որ սովորում է, տենց էլ շարունակվում է։ Ուրեմն այսի անօրենության հետ կապված, այսպես, հա, ասեցի, որ կկարդամ, մեղքը դա խոսք, գործ, ցանկություն, որը հակառակ է հավիտենական օրենքին։ Երկրորդ բանը, որ հայրերը ասում են, մեղքը չկարգավորված հակում սեր ժամանակավոր բարիքի հանդեպ, մեղքը ավելի մեծ սեր փոփոխականի հանդեպ, քան Աստծո հանդեպ։ Ասում եմ մի քիչ տարբերություն կա։ Տարբերությունը սա է, որ մեզ արգելված չի բարիք սիրել։ Բոլոր մարդիկ էլ բարի են սիրում, բարիք են սիրում։ Հայրերը նույնիսկ ասում են մարդը, որ չար բան անում, իրան թվում է, թե բարի է դա իրան, դրա համար անում էլի։ Այսինքն մարդը ի բնե բարի է, եւ բարիք է սիրում։ Հիմա ավելի մեծ սեր փոփոխականի հանդեպ, քան ավելի մեծ սեր բարիքների հանդեպ, քան ստե Աստծո հանդեպ։ Սա է մեղք, այսինքն այդ բարիքը, այդ սերը, որ Աստված է նույնիսկ չի արգելում, չէ՞, բայց եթե դա խանգարում է Աստծո սիրուն, ուրեմն սա դառնում է մեղք մեզ համար։ Եվ հաջորդը մեղք ընտրություն, կամայական ընտրություն, որը հակառակ է Աստծո սիրուն, Աստվածային սիրուն, կամայական ընտրություն, որը հակառակ է Աստվածային սիրուն։ Այո, մենք մեր կյանքում միշտ ընտրություններ ենք կատարում, մենք միշտ կանգնում ենք ընտրության առաջ, ինչա պահանջում մեզանից Աստվածային սերը, եւ ինչ եմ ես ուզում, ինչա պահանջում մեզանից Աստվածային սերը, ինչա իմ ընտանիքը ասում, ինչա պահանջում ինձանից Աստվածային սերը, եւ ինչ եմ ես ուրեմն ընտրում այդ ժամանակ։ Սա շատ կարևոր է, սիրելիներ, մեղքը եւ սերը շատ կապված են իրար հետ։ Ի վերջո, բանը սա է, ինչ եմ ես սիրում, չէ, եթե ես մեղք եմ սիրում, իմ կյանքն եմ սիրում, իմ էգոիզմ են ասում, իմ անձն եմ սիրում, իմ ուզածը կանեմ, եթե իմ մարմնավոր հաճույքներն եմ սիրում, իմ մարմնավոր հաճույքների հետևից կգնամ, եթե ես հող եմ սիրում, հողի հետևից կգնամ, եթե ես Աստծուն եմ սիրում, եւ եթե ինչքան շատ եմ Աստծուն սիրում, այնքան ես բաները ուրեմն իմ համար դառնում է երկրորդական, երրորդական եւ ավելորդ բաներ։ Հաջորդ հիմնական նյութը, որ ասեցի, պետք է կարդանք, սա է, ինչ որ հավատով չի, մեղք է, ասում է Պողոս Առաքյալը Ռոմեացիներին ուղված իր թղթի 14-րդ գլխում 23-րդ տան մեջ, ինչը որ հավատով չի, մեղք է։ Ինչ հավատի մասին է խոսքը։ Ճշմարիտ Աստվածային հավատի մասին։ Չէ՞, որովհետև շատ մարդիկ շատ բաներ են հավատում եւ այդ ըստ այդ հավատի շատ բաներ են անում։ Չէ՞, եւ իրանք կարող են ասել, այո, ես իմ հավատում ես բան արեցի, սա մեղք չի, եթե Աստծո խոսքը այսպես մի հատիկ վերցնենք, այսպես ածուց գալիս։ Բայց այստեղ իհարկե խոսում է Աստվածային հավատի մասին, ճշմարիտ հավատի մասին, ինչը որ հավատով չի, մեղք է։ Իսկ ինչ ա նշանակում հավատով չի, ինչ ա ուզում մեզանից Աստվածային, ուրեմն պատվիրան Աստվածային հավատը, ինչ ա ուզում, այսինքն ինչ որ ես անում եմ, նպատակը Աստծո փառքը չի, ես շեղվել եմ իմ նպատակից, ասեն 4-րդ կետն է, որ կարծացինք, չէ՞, հակառակը Աստծո նպատակին, Աստծո Աստվածային սիրուն, եւ ես շեղվել եմ, եւ Աստծո կամքը իմ նպատակը չի, դրա համար էլ ուրեմն սա հավատով չի։
Առաջի Կորինթացիների 3:12-ում Պողոս Առաքյալը Կորինթոսի ուղված թղթի մեջ, Կորինթոսի ուղված նամակի մեջ այսպես ասում. Որովհետև ուրիշ հիմք չկա, ուրիշ հիմք չի կարող դնել, բացի նրանից, որ դրված է, որը Հիսուս Քրիստոսն է. Արդ եթե մեկ այս հիմքի վրա շինի ոսկի արծաթ պատվական քարեր, փայտ խոտ եղեք, ամեն մեկի գործը պիտի բացահայտվի, այն օրը պիտի հայտարարի դա, որովհետև կրակով պիտի հայտնվի և ամեն մեկի գործը կրակը պիտի փորձի, թե ինչպիսին է. Հավատովա այդ հիմքի վրա, որը Հիսուս Քրիստոսն ամեն մենք մեր տունը կառուցում ենք հոգևոր բնակարանը, թե հավատի վրա չի հիմնված։ Ուրեմն այս հատվածը սրբերը այսպես են մեկնում, նաև այսպիսի մեկնություն կա։ Ասում է ոսկին, տեսեք ինչ ասում, այս հիմքի վրա շինի ոսկի արծաթ պատվական քարեր կամ թանկարժեք քարեր, հետո փայտ խոտ եղեք, ոսկին սա սերն է Աստծո հանդեպ, որը ամենա կարևոր բանն է, որ մարդը պետք է ունենա, արծաթը սերն է մերձավորի հանդեպ, իսկ պատվական կամ թանկարժեք քարերը սրանք բարի գործերն են։ Ուրեմն այս հիմքը, որ դրված է Հիսուս Քրիստոսը, մենք ինչ ենք կառուցում և ինչպես ենք կառուցում։ Եթե կառուցում ենք ոսկի արծաթ թանկարժեք քարեր, ոսկին սա սերն է Աստծո հանդեպ, առաջի ուրեմն ամենամեծ պատվիրանը սիրիք հոտեր Աստծուն, երկրորդ ամենամեծ պատվիրանը, որը երկրորդ տեղում է գտնվում, առաջինից հետո սա սերն է մերձավորի հանդեպ, սա արծաթն է, և երրորդը մեր բարի գործերը, որը մենք անում ենք, սա թանկարժեք քարերն է։ Իսկ ինչ էր, և եթե այս աստվածային հավիտենական սիրուց չի բխում մեր գործերը, սրանք ժամանակավոր արժեքներ են, որոնք երբ որ հավիտենականությունը կա, կրակի փորձությունը կա, այս ժամանակավորը պիտի ազդի, սրանք ժամանակավոր արժեքներ են, որը նմանացնում է Պողոս Առաքյալը խոտին, փայտին, եղեգին, որ չի դիմանալու ժամանակի փորձությանը։ Եվ եթե մեկի շինած կառույցը հաստատ մնա, բարձրացում պիտի ստանա, եթե մեկի գործը այրվի, վնաս կկրի, բայց ինքը կփրկվի, սակայն այնպես ինչպես թե կրակի միջից է անցել։ Չգիտեք, որ դուք Աստծո տաճար եք և Աստծո հոգին բնակվում է ձեր մեջ։ Եթե մեկը Աստծո տաճարը ապականի, Աստված էլ նրան կկործանի, որովհետև սուրբ է Աստծո տաճարը։ Այո, Սուրբ հոգին, որ Հիսուսը իրափրկագնությունով և մկրտությունից հետո դրեց մեր մեջ, այս Սուրբ հոգին մեզ սրբագործում է, և մենք կարող ենք իրոք սուրբ կյանք ապրել։ Աստված հնարավորություն է տվել, որպեսզի մենք մեղքի թագավորությունից ազատագրվենք և ապրենք սուրբ կյանք, արդեն մեղքը չի իշխում մեր մարմնում, այս հարցը Տեր Աստվածը լուծել է, ոչ միայն լուծել է մեղքի հարցը, այս հիմնական մեղքի, որ ասեցի, հարցը լուծել է, այլև տվել է մեզ սուրբ հոգին, որպեսզի մենք կարողանանք այս սուրբ հոգուն հնազանդվելով սրբագործենք մեր կյանքը և սուրբ մի կյանք ապրենք տիրոջ մեջ։ Եվ Կողոսացիների 3:17-ը տեսեք ինչ ասում, ինչ որ անեք, թե խոսքով, թե գործով, բոլորը Տեր Հիսուսի անունով արեք, գոյություն տալով Աստծուն և հորը նրա միջոցով, ինչ որ անեք, թե խոսքով, թե գործով, բոլորը Տեր Հիսուսի անունով արեք, գոյություն տալով Աստծուն նրա հոր միջոցով, ինչպես ասեցինք, չէ, կարդացինք, որ այս մեղքը նաև նայել, որ մենք շեղվել ենք նպատակից, Աստծուն փառավորելու նպատակից։ Հիմա Պողոս Առաքյալը Ռոմեացիներին ուղված թղթում, բացատրելով այս մեղքի թագավորությունից, ուրեմն Սուրբ Հոգու թագավորություն անցնելու պահը, ասում է, որ որտեղ որ մեղքը շատացավ, շնորը այնտեղ էլ շատացավ։ Եվ ասում է, հիմա ինչ մեղք գործեն, քանի որ շնորը շատացել է, ոչ, սա ուրեմն պարզվում է, որ հրեաներն էին այս մեղադրանքը, հրեա հավատացյալները, հրեականությունից քրիստոնյա դարձած հավատացյալները մեղադրում էին Պողոս Առաքյալին, ասում էին, այս մարդը ասում է, քանի որ շնորը, որտեղ որ մեղքը շատ է, շնորը շատացել է, մեղադրում էին Պողոս Առաքյալին, որ ինքը ասում է, մեղք գործենք,
որովհետև շնորհը շատ է։ Եվ Պողոս Առաքյալը պատասխանում է այս հարցին, հենց այն ինչ որ ես ձեզ ասացի, այսպես է պատասխանում, որ արդեն այդ մեղքը մեր մեջ չի թակավորում, շնորհն է թակավորում, Աստուծոված Սուրբ Հոգին է թակավորում, և այս Սուրբ Հոգին մեզ թույլ է տալիս, մեզ հնդահավություն է տալիս, մեզ զորություն է տալիս, որ մենք մեղքից առաջ չլինենք։ Եվ այս շնորհը տալիս է մեզ Աստվածը, որպեսզի մենք կարողանանք Աստծուն ծառայել և սրբագործենք մեր կյանքերը, սուրբ մի կյանք ապրենք։ Եվ այս շնորհը Հովհաննես Առաքյալը երկու բաներ ասում և ավարտենք։ Հյուր ունենք երևի եղբայրը։ Հա, ազատ եմ, ավելի եղբայր։ Երկու բաներ ասում և ավարտենք։ Ուրեմն մենք սկսեցինք դրանից, որ կարծես թե հակասություն կար, չէ՞, այս ավետարանի խոսքի մեջ և հայրերի խոսքի մեջ, այդ Աստված դառնալու, և տեսանք, որ հակասություն չկար Աստծո շնորհով, ուրեմն այս հարցը, այս հակասություն, թվացյալ հակասությունը լուծում էր։ Ուզում եմ մեկ հակասության մասին էլ խոսանք և ավարտենք։ Մենք կարդում ենք Հովհաննեսի ավետարանում, որ Մովսեսի միջոցով օրենքը տրվեց, բայց շնորհը, ճշմարտությունը տրված է Հիսուս Քրիստոսի միջոցով, չէ՞, և սա կարդալով հասկանում ենք, որ Մովսեսի ժամանակ շնորհը չկար և Հիսուս Քրիստոսի միջոցով շնորհ եկավ, այսպես ենք հասկանում, չէ՞, կարծես թե, բայց հայրերը ասում են, որ շնորհը ավելի առաջ էր, քան թե օրենքը, նորից կարծես թե հակասություն է, բայց հիմա այս հակասությունը մենք կճշտենք, որովհետև օրենքից առաջ էլ այդ շնորհը կար, նույնիսկ օրենքի մեջ էլ այդ շնորհը կար, ասացինք, որ հինուխտը հինուխտի մեջ պարփակված է նոր ուխտը, և հինուխտը կարդալուց ուրեմն նոր ուխտի միջոցով պետք է կարդանք հինուխտը, որովհետև սխալ կհասկանանք, եթե մենք նոր ուխտի լույսի տակ չկարդանք հինուխտը, շատ սխալ հեղեր կգնանք։ Ուրեմն նորից ձեզ հայրերից ուրեմն մի հետաքրքիր հատված, նայեք Ելից գրքի 19-րդ գլուխն է սա, ուրեմն Համլետ եղբայր, դուք ուշ եկաք, ինչ եմ, այս շաբաթօրը 4 ավետարանիչների տոնն էր, այս շաբաթօրն էր 12 վարդապետների տոնն էր, այսպես թե ավետարանից, թե վարդապետներից, այսպես բան եմ անում, որ տեսնեն էլի, որ այս էր հիմնական բանը։ Ուրեմն հինուխտից կկարդանք և այս վարդապետներից մեկնություններ կասենք ձեզ համար, սիրելիներս։ Ուրեմն 19-րդ գլխի Ելից գրքի 19-րդ գլխի 4-ից 8 տները այսպես ասում Տեր Աստվածը. Այսպես ասա Հակոբի տանը և հայտնիր Իսրայելի որդիներին. Դուք տեսաք, թե ինչ արեցի եգիպտացիներին, իսկ ձեզ արծվի թևերի վրա տարա և ինձ մոտ բերեցի։ Եվ եթե հիմա իսկապես իմ ձայնին հնազանդվեք և իմ ուխտը պահեք, դուք ինձ համար կդառնաք յուրահատուկ գանձ, բոլոր կամ յուրահատուկ սեփականություն, բոլոր ազգերից ավել, որովհետև իմն է ամբողջ երկիրը, և դուք ինձ համար քահանաների թագավորություն և սուրբ ազգ կլինեք։ Սրանք են այն խոսքերը, որ Իսրայելի որդիներին պետք է ասես։ Եվ Մովսեսը եկավ և ժողովրդի ծերերին կանչեց և նրանց առջև դրեց այս բոլոր խոսքերը, որ Տերը պատվիրեց իրեն։ Եվ ամբողջ ժողովուրդը միասին պատասխանեցին ու ասացին. «Տիրոջ, բոլոր ասասները կկատարենք»։ Եվ Մովսեսը ժողովրդի խոսքերը հաղորդեց տիրոջը։ Այստեղ այդ սուրբ հայրերը, այդ 12 վարդապետներից ոմանք այսպես են մեկնում, որ Տեր Աստվածը նախ ցույց է տալիս, մինչև օրենքը տալով, նախ ցույց է տալիս իր շնորը, ասում է, ես ձեզ ընտրեցի, սա շնորհով ընտրություն է, և ես ձեզ հանեցի Եգիպտոսից, սա շնոր էր, նվեր էր իրանց, և հիմա, եթե դուք համաձայնեք իմ օրենքը պահելու, ես ձեզ կդարձնեմ քահանաներ և թագավորներ, որովհետև ամբողջ երկիրը իմն է, ինչ ասա նշանակում, իսկ ամբողջ երկրում դուք կդառնաք քահանաներ և թագավորներ այս շնորը փոխանցելու, հա, և երբ որ նրանք համաձայնվեցին, կարդում ենք, ասում են այո, Իսրայելը ասեց այո, բոլոր տիրոջ ասած, բոլոր ասածները կկատարենք, և սրանից հետո նոր տալիս է օրենքը, օրենքը շնորից հետո էր, և նույն այս հատվածի շարունակությունը 10 պատվիրաններից, 10 պատվիրանները սկսվում է նորից շնորով, և Աստված այս բոլոր խոսքերը խոսեց ասելով, ես եմ Տերը, քո Աստվածը, որ քեզ Եգիպտոսի երկրից ծառայության տնից դուրս բերեցի, ինձանից բացի ուրիշ աստվածներ չունենաս։
Մեմ առաջի պատվիրանը սա է, ինձանից բացի ուրիշ աստվածներ չունեն։ Բայց մինչև այս պատվիրանը աստված պատմում է իր շնորի մասին, իր նվերի մասին. Ես եմ Տերը, քո աստվածը, որ քեզ Եգիպտոսի երկրից ծառայության տնից հանեցի։ Ուրեմն նախ շնորը, հետո օրենքը, որից հետո նորից շնորը, Քրիստոսի շնորը։ Ուրեմն տեսնում ենք, ոչ մի հակասություն չկա հինուխտի և նորուխտի մեջ, ոչ մի հակասություն չկա ավետարանի և այդ 12 վարդապետների, որոնք մեկնել են ավետարանը և մեզ այսպես գանձեր են տվել մեկնության։ Աստծո խոսքը, Սուրբ Հոգին, ամեն ինչ շատ այսպես ներդաշնակ և գեղեցիկ է արել։ Մեզ պետք է ուղղակի աղոթքանենք կարդալուց առաջ, աղոթքանենք կարդալուց հետո և մեր ձգտումները, մեր սերը մենք տանք Աստծուն, ոչ թե ժամանակավոր և անցողիկ բաներին։ Թող Տերը փառավորվի իր խոսքերի մեջ, իր գործերի մեջ, ամեն։